Սևան քաղաքի տարբեր հատվածներում եւ փողոցներում տեղադրվել են նստարաններ Սևան նշմամբ, որոնք ոչ միայն թարմություն են հաղորդել շրջապատին, այլ նաեւ անհրաժեշտություն են եւ սպասված նախաձեռնություն։ Իրենց ազատ ժամանցը դրսում նախընտրողների համար քայլելն ու ժամանակ առ ժամանակ հանգիստ առնելը դառնում է առավել քան հասանելի, իսկ քաղաքը ստանում է նոր շունչ։ Սևան քաղաքի տարբեր բակային հատվածներում եւ հանրային վայրերում Սևանի համայնքապետարանի կողմից տեղադրվել է 15 նստարան, հին նստարաններն էլ տեղափոխվել են վերանորոգման։ Շուտով վերանորոգված նստարանները եւս կտեղադրվեն այն վայրերում, որտեղ մարդկանց երթևեկը ավելի շատ է եւ կա անհրաժեշտություն։ Աշխատանքներն իրականացվում են Սևան համայնքի կոմունալ սպասարկում եւ բարեկարգում համայնքային ոչ առևտրային կազմակերպության կողմից, համայնքային բյուջեի ֆինանսական հատկացումներով։ Բարեկարգ ու ներկայանալի քաղաք ունենալու հերթական ձեռնարկն արժանացել է սևանցիների քաջալերանքին, իսկ արդյունքում կյանքի է կոչվել համայնքապահպան եւս մեկ ծրագիր։